Եսի տղե, գիտեք էս ինչ ա, եսի ձեզի իրեքիտ եմ բերել, ամեն մեկիտ մի դպրոցի համար է, էլի մի տաս-տաս քանյակ գրիչ ա, ամեն մեկիտ իրեք տեսակ բերել եմ ալ, եսի մեծ ավարի բաժանեք իրար մեջ, սա նույն ձևի հավասարաչար, որ հա, տղիչանեք եսի հիմա եսի հիմա Եսի քո գուաշներն ա, եսի նենց է հաշվարկած, որ այդ մասնագետն ասե, որ մի 7-8 ամիս սեանսով մեկ էլ այն գուաշներով, այդ գուաշ պետ է չէ, եսի, այն ինչ չես բացի, չէ, դե, օգտագործելես, դաբներ, հա, ճիշտ է, դաբներ, դուրը թեքա, եսի է փոքր աշխատանքի համար ես այս նյութերը ցույց կտամ։ Բայց կարող եք սեղան այդ ծերի սեղանը կարակ մատմաք է, կա։ Այդ մի քանի հատ բանով բանեք դերին դնել ու սաղն այն քերթով էլի։ Դեսի վարպետը դեսի սաղ ցույց կտա բեր։ Արի գնանք ընդ դնեմ, որ ցույց տամ քեզ լավ։ Ուաշի ու բանի ջրամեկի համար տարբեր չափերի 20 հատով, 15 հատով, 30 հատով, մոտ որ էլի մի տարի ընդեղ գնաս համար ինչ առաջադրանքներ որ լինեն, սովորես, վերես, նկարես, վաշիմանի կարիք որ չունենաս։ Հիմա ես ենք մենակ կանում ենք սա, սպասի ես են թխտերն այն, այս է ինչ է, այսի արդեն, այս է դա քոնը, այսի ալբոմ է, որ էլի բանը կարճական թուղթ է, մատի տողան ու ինչ որ ուզես կնկարես սա, դա, սկերեցինք ստերը, այդպես, դա, այսի, հա, այս այմ ասաս թուղթ է, սրա վրա կնկարես նա ինչ, ինձ ամուրալը ձերտու, հետև բացած կոմար էսկիզներ բաներ կնկարես, այսի բաներն են, այլի ֆորմատի քո թղթերն են բարապել, դա, ես են ընդնում մոստե, ապեր, այսի համ է կտա, այսի համ կկարանա ստեղ դնես աշխատանքի համար, ստեղ նայ սիրուն ձգում ես, արի արշավիր ճան։ Ես իրա ձգելու տեղերն է, որ չիշի։ Սենց ես անգում, ես էլ վարձրում նա, ստեղ այլա հետևը ձգելու տեղերն չտա, որ պետք է։ Ես դնում ես, քո համար, ու նկարում ես, տանը, որ ասում դնես սեղանին, քո համար զբաղվես, նկարես, դա, ու ես նույնը կոգտագործես, ես նույնը արդեն կոգտագործես այդ մորբերտի վրա, մորբերտի օգտագործման ձևն է դիրես, չէ, դոտիր։ Ստեղից հետերից կբարձրասնես իրան, եթե նստած ես նկարում ես, սիրում նկարում ես կնոպկիքով, դա, ոնց է, նորմալ է, այն, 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 այն